Խոսելով կողմերին ուսումնասիրելով նյութերը դատարանը որոշում կայացրեց։ Մեղադրյալ Արմեն Աշոտ Վարսենյանի նկատմամբ որպես խափանման միջոց գերադասանային կալանքի ժամկետը երկարաձգել մեկ ամիս ժամկետով։ Նույն ժամանակահատվածում պարտավորեցնել չլքել փաստացի բնակության տարածքը, Վաղաշատ համայնք, Ղանձյան փողոց 45 տուն հասցեն։ Արգելել ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություն, օգտվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում փոստային առաքումներից։ Շփում ունենալ այլ անձանց հետ, բացառությամբ քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածի առաջին մասի 55-րդ կետով նախատեսված մերձավոր ազգականների և պաշտպանների հետ։ Թույլատրել Արմեն Աշոտի Արսենյանին յուրաքանչյուր կիրակի օր ժամը 10:00-ից մինչև 14:00 ընկած ժամանակահատվածում մասնակցել իր բնակության վայրում գտնվող հայ առաքելական սուրբ եկեղեցիների մատուցվող սուրբ պատարագներին, բացառելով նշված ժամանակահատվածում շփում այլ անձանց հետ։ Որոշումը հատուկ վերանայման կարգով կարող է բողոքարկվել Վերաքննիչ քրեական դատարան, որոշումը ստանալ այս 10 ժամկետում։ Նշվածով պայմանավորված նիստը պետք է արդեն հետաձգեն, որովհետև այլ նիստ է։ Պարզաբանման համար մի բան կա։ Շատ լավ, լսում եմ ձեզ։ Ասենք, որ ասում եք, բացառելով շփումը, ասենք, եթե ուզենա հաղորդություն ստանա, հոգևորականի հետ շփվել կարա։ Այդ բացառությունների մեջ ես գնացում եմ որոշմամբ։ Հոգևորականից հաղորդություն ստանում եմ, միանշանակ ես դա բացառություն որպես կնախատեսեմ։ Իմ հոգևոր ծառայության վայրը Գյումրու Սուրբ Գևորգ եկեղեցին է, պատվարժան։ Ես ձեր բնակության տարածքն եմ նշել, Տեր Գարեգին, Արմավիրի մարզը, այսինքն այնտեղի եկեղեցիներում։ Այո, հաստատ։ Արագածոտնը մարզ որ չայցելեք։ Նիստի օր որոշենք։ Շնորհակալ ենք։